Շնորհակալեմ, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ։ Ինչպես պարոն Բագրատյանը իր խոսքում նշեց, այն ինչը որ առաջարկում է պարոն Բագրատյանը, ստեղության այսօր էլ է գործում։ Այդ հանձնաժողովներում ընդգրկված են լինում բոլոր խմբակցություններից, եւ այդ խմբակցության անդամը որևէ կաշկանդվածություն չունի իր խմբակցությանը ասելու, որ օրինակ X պաշտոնյայի հրավիրել են հանձնաժողով, չի եկել, եկեք վարչապետին առաջարկ ներկայացնենք տվյալ պաշտոնյայի պաշտոնավարում հետագա հարցը դիտարկելու համար։ Լրացուցիչ անհրաժեշտություն չեմ տեսնում, հատկապես դուք էլ նշեցիք, դոնթի բանաձևով է կազմված, եւ եթե ձեր ասած այդ պատգամավորը կաշկանդված է կամ այդ խմբակցությունը կաշկանդված է նման առաջարկով դիմելու պատգամավորին, այդ խմբակցությունը նաեւ մեծամասնություն է լինում այդ հանձնաժողովում, հետեւաբար չի էլ քվյարկի այդ որոշմանը եւ չի էլ ներկայացնի հանձնաժողովի անունից նման որոշում, այսինքն ամբողջությամբ կարգավորված է, եւ այստեղ իշխանություն եւ այլն եւ այլն, ես ընդհանրապես ուզում եմ քչեր անդառնամ այդ ինստիտուտներին, էլի պարոն Բագրատյան։ Դուք ճիշտ նշեցիք, հանրային հնչեղության հարցի վերաբերյալ է ձևավորվում այդ քննիչ հանձնաժողովը։ Ես վստահ եմ, եթե իսկապես հանրային հնչեղության վերաբերող հարցի լինի այդ քննիչ հանձնաժողովը, որևէ պաշտոնյա չի խուսափի գա այստեղ։ Մենք ունեցել ենք փորձ, երբ օրինակ պարոն Քոչյան հրավիրել է, Անդրանիկ Քոչյան հրավիրել է, եւ օրինակ ներկայացել են նախկին նախագահ, վարչապետ։ Ես կարծում եմ, դա նաև նրանից է, որ հանձնաժողովը, նախագահը եւ անդամները եւ ընդհանրապես դուք օրենսդիր ունեցել եք հեղինակություն, բայց նաև այդ հարցն է եղել հանրային հնչեղության։ Հետեւաբար, եթե այո, մենք վերցնենք եւ ուսումնասիրենք, չգիտեմ, ինչ որ միջատների հետ կապված հարցը, անլուրջ կլինի եւ այդ հանրային ճնշումն էլ քիչ կլինի այդ պաշտոնյանի վրա, չի գա։ Եվ ընդհանրապես մի առանձնացեք իշխանություն, ընդդիմություն, այսօր դուք եք իշխանություն։ Որովհետև որպես պատգամավոր Սերգեյ Բագրատյան եւ որպես պատգամավոր Սիսակ Գաբրիելյան կամ պարոն Միրզոյանը որևէ առավելություն, լիազորությունը համանդրությամբ չունեմ ես որպես պատգամավոր ձեզանից, հետեւաբար բերեք չտարանջատենք որ իշխանություն, ընդդիմություն եւ այլն եւ այլն։ Մեր հայտարարություններով, մեր գործունեությամբ, այո, մենք հնարավորինս այս ինստիտուտը արժե զրկել ենք։ Այդ թվում մեր ընդդիմադիր գործընկերները 17+ հանրահավաքի ժամանակ այդ 18+ ինչ խոսքեր ասես ասել են, ամեն ինչին կպել են, հասկանում եք, պատգամավորի հետ հավելավճարներից սկսած, վերջացրած, չգիտեմ, այդ բնակարանի հետ վարձավճարին 45 միլիոն դրամ օրինակ ստացել է պարգևավճար պարոն Ծառուկյանը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Մի անգամ տեսել եք, որ այդ մարդիկ դրա համար խոսեն, ընդհակառակը դեմ են խոսել։ Մի 20 միլիոն եւ ավել է պարոն Մարուկյանն ստացել իր խմբակցությունը, բայց որևէ մեկս չենք ասել, որ դա լրացուցիչ գործիքակազմը, որ օրինակ մեր գործընկեր Սրփուհի Գրիգորյանը լրացուցիչ է, մեկ անգամ ավել գնաց Սյունիքի մարզ, այնտեղից խնդիրներ բերի, քեմ իրեն նշում, որովհետև առնվազն մի 5-6 հարց բարձրացել է այդ մարդը, եւ ես մեծ ուրախությամբ ամեն անգամ, երբ լուծվել է, իրեն անձամբ գրել եմ, ասում, տեսեք, ես մի հարցն եմ, գնացիք տեղից բերեցիք, լուծվեց։ Այսինքն մենք փորձենք մեզ այս ինստիտուտը արժևորել, հետո նոր պահանջել այդ մյուս պաշտոնյաներից, եւ վերջացնելով, որևէ անգամ չեմ հիշում, որ նախարար չի ներկայացել, եթե եղել է, խնդրեմ նաև հետագայում ասեք, որովհետև այդ հարցը, որ պետք է ներկայացնենք վարչապետին, վերաբերում է բացառապես կառավարության անդամներին։ Շնորհակալություն։